Բարի լույս եւ բարի գալուստ հրապարակ։ Մենք նորից հրապարակի պատշգամբում ենք, ինչպես հայտնի է, հրապարակը սկսվում է պատշգամբից։ Մտերմիկ միջավայրում քննարկումներ, խմբագիրը հավանություն է տալիս ընտրված թեմաներին եւ օրվա լրահոսը արդեն պատրաստ։ Չնայած օրը կարող է այնպիսի անակնկալներ մատուցել, որ մենք ստիպված ենք լինում փոխել մեր բոլոր պլանները։ Ինչքան էլ որ զարմանալի չլինի, բայց Վահե Մակարյանի վերջին զրուցակիցը արձակուրդից առաջ ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանն է։ Իսկ այ թե ինչից են խոսել Ալեն Սիմոնյանն ու Վահե Մակարյանը, կարդացեք հրապարակ AM-ում։ Իսկ հիմա թե ինչ հաղորդումներ կարող եք դիտել Հրապարակ TV-ի ցանցում։ Հրապարակում առավոտը սկսվում է պատշգամբից։ Մեզ այս 3 րոպեանոց հաղորդումը այնքան էլ հեշտ չի տրվում։ Ումից եք ուզում ինֆո ստանաք։ Բայց վաղը չենք հանդիպի։ Նայեք ստունաս, Կորյունն ասել են, Կարենն ասել են, Կարպիսն ասել են, Կարմինեն։ Ուզում ես մի հատ էլ հաջողանում։ Մարզային անցուդարձից կարող եք տեղեկանալ Կարեն Մարտիրոսյանի հեղինակային Տուգանային հրապարակ հաղորդաշարից։ Եթերում Տուգանային հրապարակն է, ես Կարեն Մարտիրոսյանն եմ, այսուհետ մարզական իրադարձություններին կարող եք հետևել նաև Հրապարակ TV-ի եթերում։ Կորյուն Սիմոնյանը դեռ 3 հաղորդաշարով համեմատում է քաղաքական գործիչների խոսքը նախկինում եւ հիմա։ Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեշյանը օգոստոսի 17-ին կհեռանա պաշտոնից։ Կարպիսն այսօր անդրադարձել է Սասնա Ծռերի եւ Նիկոլ Փաշինյանի փոխհարաբերությունների։ Փաշինյանի ազնվությունը հաղորդաշարը Հրապարակ TV-ում Խոսենք Նիկոլ Փաշինյանի ազնվության մասին կամ էլ նրա ազնվության բացակայության։ Աննա Պապիկյանը հրապարակի այն լրագրողն է, որ մասնագիտացել է իրավական թեմաներով։ Աննայի նոր շարքը Կազուս Վերնագրով։ Կարող եք դիտել Հրապարակ TV-ում։ Նա անդրադառնում է տարբեր իրավական կազուսներին։ Այս անգամ Աննան անդրադարձել է ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի մասին միետ միջանկյալ որոշմանը։ Ուղիղ 1 տարի առաջ ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը կալանավորվեց պաշտոնական դիրքի չարաշահման եւ առանձնապես խոշոր չափի վատնում կատարելու մեղադրանքով։ 8 հեճանոց թերթ խմբագրելը, կայքին հետևելը, իսկ հիմա նաեւ հաղորդաշար սկսելը, այս ամենը կարող է միայն Արմինե Օհանյանը։ Խմբագրում է Արմինե Օհանյանը Հրապարակ TV-ում։ Բարև ձեզ։ Այս շաբաթ մեր ամենակրվարար լրագրողը Լուսինե Շահվերդյանը արձակուրդում է, բայց նա 2 շաբթի օրվանից միանալու է մեր թիմին եւ պատրաստվում է հարցազրույցների հաղորդաշար սկսել։ Այն չեք կարծում, այս մոտեցումը մեզ վրա կտարածվի եւ եթե այո, ապա մենք ինչպես ենք կարողանալու այդ անաչառությունը ապահովել։ Հրապարակը դա մի փոքրիկ խմբագրություն է, որտեղ փոքրիկ կազմով մեզ հաջողվում է անել Հրապարակ օրաթերթը, Հրապարակ AM-ը եւ Հրապարակ TV-ն։ Այսօր այսքանը, կհանդիպենք նույն տեղում, նույն ժամին, նոր թեմաներով։ Հաջողություն։